շատ կարևոր է արձանագրել թե ինչ իրավիճակ է քաղաքական Հայաստանի Հանրապետությունը պատիվ ունեմ արձանագրել որ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականի մայիսից ի վեր հաստատված է ժողովրդավարական կայունություն Հայաստանի Հանրապետությունը կայուն ժողովրդավարական պետություն է Գիտեք, Հայաստանի Հանրապետությունում շատ երկար տարիներ հաստատված է եղել ավտորիտար կայունություն։ Եվ ավտորիտար կայունության ֆոնին ժողովրդավարական կայունությունը երբեմն կարող է թողել անկայունության տպավորություն։ Բայց ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է ժողովրդավարական կայունություն, հաստատված է ժողովրդական եւ ժողովրդավարական իշխանություն եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական կայունությունը ոչինչ չի սպառնում։ Պատիմումն եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ քաղաքական կրիմինալ մաֆիոս ուժ, որը ի վիճակի լինի խաթարել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական կայունությունը, որը ի վիճակի լինի Հայաստանում կասկածի տակ դնել 2018 թվականին տեղի ունեցած ոչ բռնի ժողովրդական թավշյա հեղափոխություն։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական կայունություն է հաստատված եւ հարկ եմ համարում ընդգծել, որ 2019 թվականին բոլոր միջազգային ժողովրդավարական ինդեքսներում Հայաստանի Հանրապետությունը արձանագրել է տպավորիչ անգամներով աճ միջազգային ժողովրդավարական հանրության ետնախորշերից տեղափոխվելով միջազգային ժողովրդավարական հանրության թույլ տվեք ասել առաջնաբեմ։